Այս մեկը դժվար է ալնելու, բայց բացատրեմ։ Ձեր կյանքի բոլոր խնդիրների պատճառը 3 հատ սխալ է։ Ոչ 10 սխալ, ոչ 20 սխալ, ոչ 100 սխալ, 3 սխալ, որ դուք արդեն անում եք 25 տարի շարունակ, օրը 3 անգամ։ Նույն սխալները։ Դրանք տարրական սխալներ են։ Այն աստիճանի տարրական, ոնց որ ասես մի վերսու քարը եւ մի խփի քարով քո գլխին։ Ինքդ քեզ մի վնասիր։ Բայց այդ սխալները այնքան են մտել ձեր աշխարհայացքի մեջ, ձեր մտածողության մեջ, որ դուք չեք նկատում։ Դրանք ձեր մտքի պարազիտներն են։ Դուք պիտի գտնեք այդ սխալները եւ ազատվեք այդ սխալներից։ 3 սխալ ընդամենը, հասկացաք։ Ինչպես պարազիտ օրգանիզմը մտնում է այլ օրգանիզմի մեջ եւ այդ օրգանիզմը մտածում է, որ այդ պարազիտը իր մարմնի մի մասն է, չի զգում այդ պարազիտի ներկայությունը, բայց այդ պարազիտը ամեն օր իր հյութերը քաշում է, նույն ձևով այդ 3 սխալը, որ դուք անում եք ամբողջ կյանքում օրը 3 անգամ, ձեր կյանքի որակը գցում է տասնապատիկ, հարյուրապատիկ եւ դուք դա չեք զգում։ Ձեզ թվում է դուք տարբեր սխալներ եք անում, ոչ դուք նույն սխալն եք անում, նույն 3 սխալ, խնձոր, տանձ, ծիրան։ Եթե պատկերավոր պատկերացնենք, ձեր բոլոր սխալները, sense մի վագոն խնձորա, մի վագոն տանձա, մի վագոն էլ ծիրանա։ Տարբեր մրգեր չկան, այնտեղ տարբեր տեսակի սխալներ չկան։ Նույն տիպի սխալն եք դուք անում անընդհատ։ Դա կարելի է սխալ։ Դուք ապրում եք ինչ-որ մեկի հետ, որին չեք սիրում։ Եվ դուք ամեն օր շարունակում եք ապրել այդ չսիրած մարդու հետ։ Դուք պիտի բաժանվեք ձեր չսիրած մարդուց։ Դա անտանելի բան է։ Միակ կյանքը, որ ձեզ տվել է Աստված, ապրել չսիրած մարդու հետ եւ ամեն օր տառապել։ Դուք այդ նույն սխալը ամեն օր անում եք։ Դա կարելի է սխալ։ Դուք ենթադրում եք մի բան եւ հետո հավատում եք ձեր ենթադրությանը։ Ասում եք, այ եթե երևի սենց է, ուրեմն սենց է։ Եթե դուք գնաք տրամաբանության դպրոց, որ չգիտեմ Հայաստանում կա թե չկա, ձեզ կբացատրեն, որ դա տրամաբանության մեջ ամենատարրական սխալն է։ Եթե դուք մի բան կարծում եք, դա դեռ չի նշանակում, որ դա ճշմարտություն է։ Դա կարելի է սենց բան։ Դուք համոզված եք, որ ինչ-որ մի բան, որ ձեր նվիրական երազանքն է, ի վիճակի չեք դուք դա անել, կամ այլևս ի վիճակի չեք, արդեն ուշ է։ Դուք այս 10 տարի մտածում եք արդեն ուշ է, բայց եւս 10 տարի էլ կարող անցնի, դեռ ուշ չի։ Դուք սխալվում եք, որ արդեն ուշ է։ Իրականում դեռ ուշ չի։ Դա կարելի է սենց սխալ։ Մարդը ձեզ խաբում է, դուք հավատում եք։ Հետո նույն մարդը, որ ձեզ արդեն խաբել է, էլի է խաբում, դուք էլի եք հավատում։ Հետո էլի է խաբում։ Հետո մի 10 տարվա մեջ մի 160 անգամ խաբում է, 161-րդ անգամ դուք մտածում եք, այ հիմա կարող է չխաբի, եւ էլի հավատում եք։ Աբսուրդ, բայց լիքը մարդ կա, որ այդ կյանքով է ապրում։ Իրան խաբում են, ինքը հավատում է։ Խափողին։ Դա կարելի է սենց սխալ։ Դուք հավատում եք, որ ինչ-որ մի կարողություն ունեք։ Օրինակ, պատին կարող եք մուրճով մեղ խփել։ Բայց դուք ի վիճակի չեք, այդ մի տաղանդը չունեք։ Ու երբ որ մուրճով խփում եք ձեր մատին։ Երկրորդ անգամ դուք նորից փորձում եք, հետո էլի եք փորձում։ Հետո 10 տարի հետո տեսնում եք ձեր բոլոր մատները արդեն այտուցվել են։ Այդ տաղանդը դուք չունեք, բայց դուք շարունակում եք հավատալ, որ դուք այդ տաղանդը ունեք։ Չունեք դուք այդ տաղանդը եւ ամաչում եք, որ այդ տաղանդը չունեք։ Դա ամոթ բան չի։ Բոլոր հնարավոր տաղանդներից, եթե դուք ունենաք 2 ունակություն, դա հերիք է։ Մնացած 1 միլիոն ունակությունը չունեք դուք։ Նույնիսկ Լեոնարդո դա Վինչին բոլոր տաղանդները չուներ։ Ձեզնից ամեն մեկը ունի իրեն հատուկ սխալները, բայց ես նշեցի սխալների մի քանի շատ տարածված տեսակ։ Գտեք ձեր այդ 3 սխալները, որ դուք անընդհատ անում եք, եւ դուք կտեսնեք, թե ինչ աստիճանի կբարելավի ձեր կյանքը։ Շեշտակի